Թվում է, թե Պոլսի պատրիարքի ընտրության թնջուկը այդպես էլ լուծում չի ստանալու։ Մարտի 15-ին տեղի ունեցավ Պոլսո պատրիարքի տեղապահի ընտրությունը, տեղապահը ընտրվեց Գերմանիայի հայոց թեմի առաջնորդ Գարեգին եպիսկոպոս Բեկչյանը, որը 23 ձայն հավաքեց և առաջ անցավ պատրիարքական ընդհանուր փոխանորդ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանից։ Տեղապահը պետք է ստանձներ 6 ամիս հետո տեղի ունենալիք պատրիարքի ընտրությունը, ինչի շուրջ պայմանավորվածություն են ձեռք բերել Պոլսի 3 եպիսկոպոսները փետրվարի 24-ին և 25-ին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հետ հանդիպման ժամանակ, իսկ պատրիարքի ընդհանուր փոխանոտ Արամ Աթեշյանը պետք է հրաժարական տար։ Առաջին անգամ որով Թուրքիա պատրիարքական հոգեվորականաց ցասը համարձակեցավ Արամ Աթեշյանի դեմ մեծամասնությունով Գարեգին Բեկչյանը տեղապահ ընտրել։ Այսպես մեր հաջողությունը ներդ իրենց աչքում, քանի որ առաջին անգամ մեր քահանաները կամ վարտաբետները, աֆեղաները ժողովրդին էլ ցայնակցեցան, ժողովրդին կամքին ցայնակցեցան, մի քուցը նաև իրենց կամքին ցայնակցեցան, հաղթարկելով իրենց վրա տրված ճնշումը։ Հույս արթնացավ, որ ընտրական գործընթացի մեկնակն անբեկանելի է և Աթեշյանական ժամանակաշրջանը մոտենում է իր ավարտին, սակայն այն սպասելի զարգացում տեղի ունեցավ։ Ընտրությունից անմիջապես հետո վրդոված Աթեշյանը ներկաներին ցույց տվեց Ստամբուլի նահանգապետարանի գրությունը։ Անմիջապես հետ վրա հասավ պետության միջամտությունը։ Այսօր մենք չենք կարևոր հարցումներ կան այդ պետության միջամտության ձալկերը ինչեր են, ինչերով պետությունը հաջողեցավ այդ միջամտությունը ունել։ Միգուցե նախապես պատրաստված էր այդ նամակը, որովհետև նամակը հրապարակվեցավ ճիշտ ընդրության որոշումն անմիջապես ետ։ Արամ Սրբազան անմիջապես ետ հայտարարեց այդ կատարվածը։ Դրանով Ստամբուլի նահանգապետարանը հայտնում է, որ ընտրական գործընթացը վավերական չէ։ Ստամբուլի գուսակալությունը այս կատարված, այսինքն դեղաբարի ընդրությունը չեղյալ համարեց այն պատճառաբանությունով, որ փոխանորդը գա և Մեսրոպ Բադրիարքը դակավին կենդանի է։ Այսինքն արդեն դարձյալ մեր համայնքյան ձակած սխալ ընկալում մնե, որ Բադրիարքը կենդանի եղած ադեն նոր Բադրիարք չնդրվիր։ Բադմության մեջ միայն 20-ի շուրջ են այն Բադրիարքները, որոնք իրենց աթոռին վրա վախճանած են։ Համայնքում այն համարվեց միջամտություն իրենց ներքին գործերին։ Խոսակցություններ կան այն մասին, որ Աթեշյան ընտրություններից մեկ օր առաջ արդեն ասել էր, որ նահանգապետարանը չեղյալ է համարելու, թեպետ գրությունը պահել է իր մոտ և ցույց տվել միայն ընտրությունների արդյունքները հայտարարելուց հետո։ Հայազգի պատգամավոր Կարոփայլյան իշխանության այս քայլը համարեց հեղաշրջում, որ իրականացրել է պետությունը Արամ Աթեշյանի գործակցությամբ, իսկ պատգամավորներից մյուսը Սելինա Դողանը Ստամբուլի նահանգապետարանի հայտարարությունը համարեց հիմնազուրկ։ Իրականության մեջ եկեղեցական ընդգրկումով, եկեղեցական մերձեցումով դրամապանությունը շատ հստակ է։ Այս նյութը բոլորովին հայ ժողովրդին վերաբերող նյութն է, ուրիշ ոչ մեկ միջամտություն ընդունելի պետք չէ համարվի։ Պետք չէ համարվի պետության միջամտությունը և պետք է ընթացքը շարունակվի իր հիմքերում վրա։ Ինչեր են այդ հիմքերը։ Նախ այսօր դեղաբահ որ կա, այդևս փոխանորդ կա հանգամանք գոյություն չունի, ուզածին չափող պետություն, ես փոխանորդը գիտանցնամս է, եթե ժողովուրդը գիտանցնա, փոխանորդը նշանակությունը չունի, և երկրորդ ամենից պետք է գազմուվին Ակոստ Հերթի հայրեն էջերի խմբագիր Բագրատ Էստուկյանը Աթեշյանի գործելաոճը բացատրում է նաև հետևյալ հանգամանքով։ Այս բոլորին եթե նաև կան դրամական շատ գեղդոտ հաշիվներ, ոչ ոքի ծանոթ ահագի մեծ գումարներու զեղծարարության մասին կխոսվի այստեղ, միլիոն դոլարանոց, բազմամիլիոն դոլարանոց հաշիվներու մասին կխոսվի, այս բոլորը գաբացուցեն, թե Արամ արքեպիսկոպոս Աթեշյան ինչ պատճառներով այսքան գարչած է աթոռին, իսկապես անպնավ նպատակ չունի իր աթոռը թողելու, որովհետև աթոռը եթե հանգած թողե, ահագին բան ի հայտ պիտի կան, ահագին աղդոտ, գեղդոտ հաշիվներ, հարաբերություններ, գաբակցություններ, բաժին դրամատրելու երևույթներ պիտի հրապարակվին։ Այժմ ինքն Աթեշյանն ու եպիսկոպոս Սահակ Մաշալյանը փորձելու են բանակցել Ստամբուլի նահանգապետարանի հետ պարզելու ստեղծված իրավիճակը։ Ներկայում պատրիարքի ընտրության գործընթացը պատված է անորոշության ծանր քողով։ 2008 թվականից, երբ Պոլսի արդեն նախկին պատրիարք Մեսրոպ Մութաֆյանը անբուժելի հիվանդության պատճառով անգիտակի վիճակում գտնվում է հիվանդանոցում, պատրիարքի աթոռը թափուր է։ Ինչպես դուք տեսեք, ճագերի մեջ հերոսապար պաշտպանելու, այո, հերոսապար պայքարեցավ մինչև այսօր 9 տարի
հագարակ քորշո օգուտի գամքը փողովի ուրիշ բանկը բանջեր ինք համար օրեն այդ բայկարը տարավ եւ խոստովան ինք որ որոշաչողություն ածեր գրավ այդ միջոցին իր ամենամեծ ճաշնագիցը եղավ իր ամենամեծ զորացողը եղավ անշուշտ մեծությունը գարավարությունը ինք գարավարության շրջանակներ ու հետ շատ լավ լեզու կդավ ինչ որ մեզի համար բազմապեր երևույթ թշվախտապար չէ